Քավարան հիշեցնող այս տեսարանը Թուրքիայում է։ Պայթել է երկրի հարավ-արևելքով անցնող ամենախոշոր նավթատարներից մեկը։ Թե ինչու է գիշերով խորհրդավոր պայմաններում պայթյուն եղել Իրաք-Թուրքիա միջազգային կարևորության նավթամուղի 511-րդ կիլոմետրին, պաշտոնական բացատրություն չկա։ Փոխարենը կան շշուկներ թուրքական մամուլում, թե նավթատարը ոչ թե պայթել է, այլ պայթեցվել։ Կրակը քամու հետ քամու արագությամբ է տարածվել։ Տասնյակից ավելի հրշեջ մեքենաներ, փրկարարներ, շտապօգնության բրիգադներ են շտապել դեպքի վայր։ Ուժեղ ձյունն ու գրեթե զրոյական տեսանելիությունը թույլ չեն տվել նույնիսկ մոտենալ կրակին։ Տեղի բնակիչներին զգուշացրել են, որ ամեն պահ կարող են լքել իրենց տները, քանի որ հրդեհը մոտենում է բնակավայրերին։ Կրակն այնպես է կուլ տվել օդն ու առաջ շարժվել, որ կարող էր հասնել հարևան նավթատարին։ Վիճակը շատ լուրջ է, եթե երկրորդ նավթամուղն էլ բռնկվի, հետևանքները սարսափելի կլինեն։ Հիմա ուժերը կենտրոնացրել ենք, որ կրակը մարդկանց տուն չհասնի։ Պայթյունի պատճառով Բեռնատար ու մարդատար մեքենաները կիլոմետրերով խցանված են մնացել Գազիանթեփ Կահրամանմարաշ մայրուղում, ցրտից կպել մնացել սառցակալած ճանապարհներին։ 12-13 ժամ կլինի այստեղ ենք։ Յամյունը գրունջը հրդեհը տեսնելից վախեցաք։ Իհարկե վախեցանք, կրակը 100 մինչև 200 մետրի էր հասնում։ Միջազգային մամուլը գրում է, որ սև ոսկու պայթյունը անհանգստացրել է Թուրքիայի արտաքին գործընկերներին։ Նավթի միջազգային գները բարձրացել են րոպեների ընթացքում։ Լիլիթ Մուրադյան, Անի Ղանդիլյան, Հայլուշ։ Համենից